Because when we actually start the story where God doesn't start the story, we're actually self-editing God's story. Genesis 1 and 2, overarching these two chapters, is they are intended to bring forth from us a Godward response on our part toward the one who created us. God is hoping to draw out of the human race in these two chapters this sense of awe and wonder over His sheer majesty and power. God is seeking to develop and provoke within us an awareness of His holiness. An appreciation for His exquisite beauty in what He's created. And a delight in His plans and His purposes. And if we do not understand the significance of what God's doing in these opening chapters, there is a high probability that we will misunderstand the rest of this book. That's why it's so important for us to understand what God's saying to us in the opening chapters. You know, for many, many years of my life, even as a pastor, I've been a pastor for 38 years. I've been involved in this ministry that I'm presently involved in for the past 9. But I started in pastoral ministry in 1980. I came out of the business world. I studied business in university. My undergraduate degree is in business. I love business. I love being involved in business. God plucked me out of the business world, called me into the ministry, and set me on a path. And for many, many years, I started God's story in the wrong place. And I got frustrated. And I got bored with the story after a while. How many times can you tell people that they're sinners? And I began to ask myself, isn't there more than just this sin story? And then I was challenged, much like I'm challenging you today. Rethink my approach. And it's given me a whole new appreciation, not only for what my mission and purpose is in the world, but what God is trying to say to us in this book. And I don't pretend to understand everything in this book. In fact, I have more questions today about the book than I've ever had. The more I read the book, the more I think to myself, I know nothing about this book. And I think that's a good thing. I think that's a good thing. We should not apologize about that. Because the depth and the riches of the wisdom and the understanding of God are incomparable. Who has a mind to understand the depths of God's wisdom? None of us do. But I'll tell you this. I'm inspired by this story.
Ինձ ոգեշնչում է այս պատմությունը։ I'm hopeful because of this story. Ես հույսով լի եմ այս պատմության պատճառով։ I'm reminded that there is no room for despair about my future because of the story. Իմ ապագայում չկա հուսահատություն, քանի որ կա այս պատմությունը։ I look out upon the world, which is a very, very sad world today. Նայում եմ աշխարհը, որը մի շատ տխուր մի վայր է։ There's conflict all over the world. Ամենտեղ կա հակամարտություն։ There's ethnic cleansing. Ազգային բախումներ։ There's violence and hatred. Վայրագություն եւ ատելություն։ There's abuse, and sin just continues to spiral down as we live our lives. And we reach points in our experience with God where we say, Lord, just like David the psalmist says, Lord, how long? How long, Lord? But my friends, I do not lose hope. Because I have decided to tether my story. I want to tie my activities to what God is doing in our lives. And take inspiration from what He is doing, not only in our time, but what He's been doing. So, one of the things that we can do when we look at Genesis 1 and 2, I have a friend who says it this way: the answers that you get depend on the questions that you ask. The answers you get depend on the questions you ask. That's pretty simple. But it means this: we must make sure that we're asking the right question. So I think that when we read our Bibles, we need to train ourselves to be people who put questions to the Bible. I teach interpretation in a seminary back in the United States. I tell my students all the time, don't be afraid to question this book. Don't be afraid to put this book on a witness stand and pound it with questions. This book has withstood a lot of questions. And it's come out on the winning end most of the time. There's some questions we don't have the answers to. There's still some things that are deeply mysterious. But if we ask the right questions, it will give us answers. I want to suggest to us that there are 4 questions that Genesis 1 and 2 are seeking to answer for us. And here are the questions. The first question is, where are we? Where are we? Everything we see in these opening chapters of the Bible is about the material and earthly world that we inhabit. And what we see over and over again in these opening chapters is that
the world that we live in, Այն աշխարհը, որի մեջ մենք ապրում ենք, it's not evil. չար աշխարհ չէ։ In fact, God says 11 times in the opening verses, what does he say? Սկզբի համարներում ինչ է ասում։ It is Բարի է։ good. Put your foot on the ground. Այդ ոտով հապին դրեք գետի ոտքերը։ Ուժեր սեղմեք աշխարհը։ Everybody. Ոտքով դրեք հատակին։ Point to the ground, the Գետին earth, նայիր, ոտքով where our ցույց feet are տուր։ firmly planted. Ամուր, որի վրա դրված է։ And remind Եվ yourself ինքդ of what քեզ God says հիշեցրու, որ about Աստված ասում է այս աշխարհի մասին, այն բարի է։ this. Good. He's not saying it is God, he's saying it is good. Չի ասում, որ անգլերենում good եւ God իրար նման են հնչում։ God Աստված, good բարի, չի ասում, որ սա Աստված է, ասում է սա բարի է։ The natural world is more than just nature. Բնական աշխարհը բնությունից շատ ավելին է։ The natural world is more than just molecular matter. Բնական աշխարհը մոլեկուլներից շատ ավելին է։ The natural world around us, God Մեծ says, շրջապատող բնական աշխարհը is it's charged with the glory and the grandeur Աստծո of God. փառքով լի է։ This is why David is able to say in places like Psalm 19, the heavens declare the glory of God. The skies proclaim the work of his hands. Day after day they pour forth speech. Night after night they pour forth knowledge. There's no speech, there's no language that their voices not. Their words go out into all the earth. Their words to the end of the world. David penned these words one night while he was out probably shepherding sheep. David is living in a fallen world. But he stops and he's overwhelmed with the sheer glory and beauty of God. David was a good theologian. Because David never forgot that the world, the natural world, it's good. And as far as I can tell, God has not changed his opinion about his creation. God doesn't look at the world and go, ugh. He sees what sin has done to the world. But the world that we inhabit is charged with the glory of God. And the Bible begins with this creation. And it will end with the new creation. We start our Bibles in a garden. And we will end our Bibles in a garden. And this ought to be proof to us that God has not abandoned his creation. He's not given up on us. A large part of the God's story is learning to celebrate the creation in all of its richness, its grandeur, and its glory. Because the created order around us is telling us of the glory of God. There's a second question. It's not only answering the question of where are we, but who are we? When we read the opening chapters of our Bible, Genesis 1 and 2, they are going to make a demand upon us as readers.
Իբրև ընթերցողներ, այնտեղ մի հարց կա մեզ ուղղված։ And here's what these chapters demand of us. Ինչ են մեզանից պահանջում այս գլուխները։ We have to take our bag Մենք պետք է մեր ուսապարկը of biases off, կանխակալություններով լի ուսապարկը ցած դնենք։ and we have to go to a place that we've never been. Պետք է մի տեղ գնանք, որտեղ երբևէ չենք եղել։ We've got to imagine an experience we've never had Պետք է մի փորձառություն ունենանք, որ երբևէ չենք ունեցել։ and think of a status that we've never enjoyed Ու մտածեք մի կարգավիճակի մասին, որը երբեք ձեզ չի ընձեռվել, for a purpose that we've not yet մի realized. նպատակի համար, որը երբևիցե դեռ հետամուտ չենք եղել։ This is what makes it so challenging for us. Ու հենց սրա պատճառով է, որ սա շատ մեծ մարտահրավեր է մեզ։ On day 6 of God's creative Աստծո project, արարչության 6-րդ օրը, where God has put up his post այնտեղ and որտեղ signpost, Աստված իր pointing us նշանականը forward, դրել telling է, us where ցույց to է go. տալիս դեպի ուր գնալ, ինչու համար գնալ, որ ուղղությամբ։ God presents his crowning achievement. Աստված ներկայացնում է իր Look with արարչագործության me. գագաթնակետը։ Look with me at verses 26 through 28. 26-ից առաջին գլուխ 26-ից 28 God says in these verses, let us make man in our image. Աստված ասում է մեր պատկերի ու նմանության պես մարդ ստեղծենք։ The creation of mankind is in a class all by itself. Ման արարածի արարումը ինքն իրենով մի ուրիշ առանձին դասակարգում է։ Mankind's creation is different from the creation of the heavens or the earth. Մարդ արարածի արարումը երկրից, երկրից, կենդանիներից, բոլորից տարբերվող մի It's արարում է։ different from the creation of the animal kingdom and the plant kingdom. Ողջ բուսական եւ կենդանական աշխարհի ստեղծումից եւս տարբեր է։ And no other place in this text, in these chapters, Այս are we գլուխները told ուրիշ ոչ միտեղ չի that the ասվում։ members of the Trinity are involved in the Որ creation process. երրորդության երեք անդամները միացամուր կերպով ներգրավված են արարչագործության մեջ, այլ միայն այստեղ։ It is here that theologians across the world Միայն are in այստեղ է, որ agreement ամբողջ աշխարհով եք աստվածաբանները միակարծիք են։ that the Trinity is involved Որ երրորդությունը Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին ներգրավված են in the creation of mankind. մարդ արարածի ստեղծագործության And it մեջ։ is said this of mankind, and it is not said this of any other thing. Եվ այստեղ մի խոսք է ասվում, որը ողջ արարչագործության մեջ ուրիշ ոչ մեկի համար չի ասվում։ This should be the first light that goes off in our minds. Սա առաջին լույսն է, որ մեր ուղեղում պետք է պայծառ շողա։ This makes mankind Սրանով է, որ մարդ արարածը something superbly different. անբացատրելի կերպով գերազանց է մյուս բոլոր արարվածներից։ I love what author and theologian Chris Wright has to say about this. He Շատ says շատ these եմ words. սիրում հեղինակ եւ աստվածաբան Քրիս Ուոլֆի խոսքերը, նա ասում է տվյալը. He said it may be easy to forget, Միգուցե հեշտ է մոռանալ, but we were human beings before we became Christians. բայց մենք մարդ արարածներ էինք նախքան քրիստոնյա դառնալը։ And we don't stop being human beings when we become Ու Christians. երբ քրիստոնյա ենք դառնում, մենք չենք դադարում մարդ արարած մնալուց։ And he goes on to add, though in talking with some Christians, you might think that they have forgotten that they are human Ու beings. շարունակում է ասելը, որ թեև երբ խոսում ես որոշ քրիստոնյաների հետ, թվում է, որ իրենք մոռացել են, որ ընդհանրապես մարդ արարած է He իրենք։ makes this stunning statement. Ու մի ապշեցուցիչ արտահայտություն է անում։ God is going to hold all of us accountable. Աստված մեզանից հաշվետվություն է պահանջելու եւ որպես մարդ արարած, as much as our Christianity. ինչպես նաեւ որպես քրիստոնյա մարդ։ The part of the Christian faith is learning to live out our humanity Քրիստոնեական հավատքի մի անբաժանելի մասնիկն է ապրել մեր մարդկության բաղադրիչը։ live out our humanity as image bearers of the King. Մեր մարդկության բաղադրիչը ապրել իմանալով, որ դա արարչի կերպարի մի մասնիկն է։ There's a third question I want to propose that these chapters are asking.
Not only Երրորդ հարցը, որ ուզում եմ բարձրացնել, որ այս where are we? ոչ թե որտեղ ենք, We are on natural earth. բնական աշխարհում ենք, ոչ թե ով ենք մենք, We are image bearers created in the image of God. արարչի կերպարը կրողներ ենք, ստեղծված արարչի կերպարով, եւ երրորդ But why are we? ինչու ենք, Why did God make us? Why did He create us in His image? ինչու է ստեղծել մեզ իր պատկերով։ And I want to suggest two things that are said in this text in chapter 1, verses 26 through 28. Ծննդոց 1:26-28-ում երկու բան կա, որ ուզում եմ ասել։ God says we are going to create mankind in our image. Աստված ասում է, ստեղծելու ենք մարդարարածին մեր This speaks to the purpose of God for human beings. Սա խոսում է, թե մարդարարածի նպատակը որն է։ And that purpose is that we are to image God to the world. Եվ այդ նպատակը գիտեք որն է։ Մենք պետք է Աստծո կերպարը կրկնօրինակելով ցույց տանք աշխարհին։ Now here's what we have to be careful of. Ահա թե ինչի պետք է ուշադրություն դարձնել։ For our backpack, Մեր ուսապարկը, I have a feeling I know what many of you are thinking. You're thinking, there's no way that human beings image God to the world. Ես գիտեմ դզանից շատերը ինչ են մտածում։ Շատերը մտածում են ձև չկա, մարդարարածը Աստծո պատկերը կարողանա կրկնօրինակել։ When I read the newspaper in the morning, Թերթիկ կարդում, ինչ Աստծո պատկեր է։ there's murders, there's killings, Սպանություն, there's theft, գողություն, there's wars. թալան, պատերազմ, there's brothers and sisters in Christ who are fleeing from their lives from places like Aleppo. There's violence in the Middle East, there's violence in Asia, there's violence in Africa. Ասիայում, Աֆրիկայում, ամենտեղ։ Please, Pastor Lee, tell me where human beings are imaging God in the world Ոնց է that I live in. ասում, որ մարդարարածը Աստծո պատկերով է ոնց։ Ոնց է սա հնարավոր։ And here's what I would say. Ոյ պատասխանը հետևյալն է։ I understand what you're saying, Հասկանում եմ ձեր ասածը, but do not forget, բայց մի մոռացիր։ don't start your story in Genesis 3. Քո պատմությունը մի սկսիր ծննդոց 3-ից։ Don't let your imagination be tainted by reading Genesis 1 and 2 through Genesis 3. Մի թույլ տուր, որ քո երևակայությունը ազդի ծննդոց 1-2-ի վրա, նայելով ծննդոց 3-ի ոսպնյակով։ Don't get ahead of the story. 1-2-ը որ կարդում ես, ծննդոց 3-ը միտքդ մի պահիր ու այդ Just sit. 3-ի աչքերով նայիր Sit in 1-2-ը։ Genesis 1 and 2 Չէ, for a while. նստիր 1-2-ը մենակ դա կարդա, առանց 3-ը իմանալու։ Treat it like a bathtub. Fill it with water. Մտածիր պիտակ լոգանք է 1-2-ը։ Fill up your bathtub with Genesis 1 and 2 and let it soak into your pores. Չվես դու դրա մեջ։ Because God has not given up on Genesis 1 and 2, Քանի friends. որ Աստված ծննդոց 1-2-ից ձեռ չի քաշել, չի հանձնվել։ He's still all about Genesis 1 and 2, friends. Ծննդոց 1-2-ը ամբողջությամբ Աստծո մասին է եւ նույն Աստվածն է դեր։ Let Genesis 1 and 2 fire Թող your ծննդոց imagination. 1-2-ը քո երևակայությունը կրակի անցկացնի։ Let it inform your dreams. Թող քո երազների մեջ ներշնչի այն։ Let it inspire your initiative. Թող քո նախաձեռնությունները ներշնչի այն։ Align your heart with God's heart for the world Աստծո and for սրտի human նույն beings. գծի վրա դնի այս աշխարհի համար Because բարձրության God համար։ has not given Քանի up. որ Աստված չի And we're going հանձնվել։ to see this as the story goes. Մենք տեսնելու ենք, թե ինչպես է այս պատմությունն առաջ ընթանում։ Take your backpack off Քո ուսապարկը ցած դիր and just let yourself swim. եւ թույլ տուր քեզ լողալ ու վայելել ծննդոց 1-2-ի ջրերում։ So God gives us this incredible purpose to image Him. Աստված տալիս է մեզ այս զարմանալի The second, գործառույթը, դա գիտեք որն է։ The second Կրկնօրինակել իր պատկերը։ in verses 26 and 28, God calls these human beings created in His image to exercise dominion or rule within the creation. Երկրորդ կարևոր բանը,
որ Աստված առաջարկում է, նշանակում է մարդարարածին, գիտեք որն է։ Մարդարարածին տալիս է իշխանություն ղեկավարելու առաջնորդություն։ Let's be clear Եկեք հստակ լինենք։ that this idea of dominion is not what we typically think of when we think of dominion. We think of dominion as people who have ultimate power, they're radical, they're abusive, they're authoritarian in their Երբ leadership. մենք խոսում ենք իշխանության մասին, եկեք ընդունենք, որ իշխանության գաղափարը մեր ունեցած գաղափարը չի, որը որ այստեղ գրված է։ Մեզ համար իշխանություն ունեցող մարդը ռադիկալ մարդ է, իշխող մարդ է, տիրող մարդն է, հա, ինքնավար մարդն է։ This is a very strong Hebrew word Սա used here. բառը եբրայերենում շատ ուժեղ And it բառ է։ means the imposing of your will on something or someone. Այս բառը ենթադրում է քո կամքի կատարումը, պարտադրումը ինչ-որ մի բանի վրա։ But it's not imposing your will in the sense of violence or abuse. Բայց ոչ բռնությամբ կամ վայրագությամբ։ It's the imposing of your will on something in the sense of being responsible for exercising careful dominion. Քո կամքը պարտադրել ինչ-որ բանի վրա, զգուշորեն գործի դնելով քո իշխանությունը, քանի որ դու պատասխանատվություն ես կրում այդ And it's համար։ because we are created as image bearers. Քանի որ մենք ստեղծված ենք իբրև Աստծո պատկերը կրողներ, պատկերակիրներ, That God authorizes us as human beings եւ այդ պատճառով է որ Աստված տալիս է մեզ, լիազորում է մեզ այս to իշխանությամբ։ exercise responsible dominion. Պատասխանատու իշխանությամբ է լիազորում։ In ancient times, when kings would set up images of themselves Հին across օրերում their երբ kingdom, թագավորները իրենց ողջ թագավորությունով մեկ իրենց պատկերներն էին դնում, they would do this for a specific purpose. սա անում էին մի որոշ հստակ նպատակի համար։ Kings had vast tracts of land with lots and lots of people living throughout the kingdom. Թագավորները ունեին հսկայական տարածքներ, որտեղ մեծ թվով մարդիկ էին ապրում, They didn't have modern forms of transportation or modern տրանսպորտի forms of միջոցներ communication. չունեին, հաղորդակցության ուղիներ չունեին, որը They had no iPhones in those days, iPhone-ներ չունեին, no cell phones where they բջջային could չունեին, communicate in որ an կարողանան instant, no computers. հաղորդակցություն։ You see, we've become so sort of conditioned to think that the world of the ancient world communicates and moves like we do, but it doesn't. Հնագույն աշխարհը գործում է նույն երբ կան մեր աշխարհն է գործում, բայց դա այդպես չէ։ Here's what kings would do. They would set Թագավորները ինչ կանեին այնտեղ։ up a statue of themselves Իրենք իրենց արցանն էին դնում in the far-flung places of their kingdom. երկրի հեռավոր մասերում։ And it was a picture of the king. Եվ վրան կար թագավորի նկարը։ Because the king knew that the people had a tendency to forget who their king was. Քանի որ թագավորը գիտեր, որ մարդիկ հակված էին մոռանալու, թե ով է իրենց թագավորը։ So you know what the king did? Թագավորը գիտեք ինչ էր անում։ I'm going to remind you. Ասում էր, կհիշացնեմ ձեզ։ I'm going to put a statue of myself throughout my kingdom. Արձանեմ դնելու And every time a person in my kingdom walks past the statue, they're going to look up at the statue and they're going to go, oh, I forgot. He's the king. Պատակներից մեկը կանցնի արձանի մոտով, կնայի արձանին եք ասել, մոռացել էի, ինքն է մեր թագավորը։ You know what God was doing in creation? Առաջավորության մեջ Աստված գիտեք ինչ էր անում։ He has a vast kingdom. Մի մեծ թագավորություն է, չես տենց։ And he doesn't want the subjects of his kingdom to forget that he is the king. Եվ նա չի ուզում, որ իր պատակները մոռանան։ So you know what he did? Նա է թագավորը, գիտեք նա ինչ արեց։ I'm going to make you in my image. I'm going Քեզ to ստեղծել եմ իմ պատկերով, make you in my image. I'm going to make you in my image. I'm going to make you in my image. I'm going to make you and you and you and everybody in my image. So that as we walk around life and we live our lives, we look at one another and we remind ourselves. Նա այսպես արեց, որ երբ դու եւ դու ապրում ես, մեկս մյուսին նայենք ու հիշենք, որ դու ստեղծված ես Աստծո պատկերով ու հիշենք,
որ Աստվածը դա։ You look a lot like the king. Ինչ նման ես թագավորի։ You smile like the king. Դու ժպտում ես թագավորի պես։ You're living like the Դու king. թագավորի պես ես ապրում։ You're reminding me that there Բայց is a հիշեցնում ես, king. որ կա թագավոր։ One final question. Մեկ վերջնական հարց։ We'll conclude with this. Եվ այդպիսով կամփոփենք։ Whose are we? Ո՞ւմն ենք մենք։ There are two very prominent words for God in Genesis 1 and 2. Ծննդոց մեկ երկուսում մի երկու շատ կարևոր խոսքեր կան Աստծո, բանալի խոսքեր կան Աստծո մասին։ One of the words is a word that's familiar to you. It's the Բառերից word մեկը շատ լավ գիտեք, Elohim. Էլոհիմ բառն է։ The word Elohim, the Hebrew word Elohim means the one true God, the all-powerful, the infinite, omniscient God. Դա եբրայերենով այդ բառը նշանակում է ամենմեակ ճշմարիտ Աստվածը, ամենազոր Աստվածը, ամենագետ Աստվածը, հավիտյան Աստվածը եւ ամեն տեղ գտնվող Աստվածը։ He is the God of all gods, the Lord of all lords. Տերերի Տերն է Աստվածների։ He is the incomparable one. Նա անքննելի Աստված է։ This word Elohim Էլոհիմ բառը is used 32 times in 32 chapter անգամ է 1 օգտագործվում առաջին գլխում and 14 times in chapter 2. եւ 14 անգամ երկրորդ գլխում։ Here's what's interesting. Ինչ է դա գրքիր բան։ There's another word for God that's used, Աստծո համար մի ուրիշ բառ էլ կա։ and it's the word Yahweh, Yahweh բառն է, Եհովա։ Jehovah. Եհովա բառը։ It's the word that Jewish people today will not pronounce, and they use the term Yahweh to pronounce it instead. It's so holy. Yahweh բառը հրեաները այսօր չեն դավանում։ Ջեհովա բառը այնքան սուրբ է, որ այդ բառը չեն դավանում, դրա փոխարեն ասում են Yahweh, այնքան որ ակնածում են այդ անունից։ Here's what's interesting. Ինչն է դա գրքի։ This word is not used at all in Genesis 1. Այս բառը ծննդոց մեկում գոյություն չունի։ The first time that this word appears in our Bible is in Առաջին Genesis անգամ, chapter որ 2. այս բառը տեսնում ենք Աստվածաշնչում, ծննդոց 2-ի 4-րդ համարում է։ And it's in relationship to the creation of man. It's used in that context. Եվ օգտագործվում է մարդ արարածի ստեղծագործության համատեքստում։ What's the point? Ինչ է նկատի ունեմ։ What God is doing in the creation of man is He's revealing Himself throughout the entire created order as the omniscient and transcendent one. Երբ մարդ արարածին Աստված ստեղծում է, նա ներկայանում է իբրև ամենագետ, ամենակարող։ He is the holy God who is unlike any other God ever. Նա սուրբ Աստված է, որը նման չէ որևէ ուրիշ Աստծո։ He's the King of Kings. Թագավորների թագավորն է եւ տերերի տերը։ He is the one that is above all others. Նա բոլորից բարձր Աստվածն է։ But when it comes to the creation of man, Բայց երբ խոսքը գալիս է արդեն մարդ արարածի արարման մասին, a different name is used. մի ուրիշ անուն է օգտագործում։ And this name, Yahweh, Եվ այս անունը Yahweh, Եհովա, speaks of a God who longs to be enjoyed. խոսում է մի Աստծո մասին, որը ուզում է իրենով ցնծանք, վայելենք։ Who speaks of a God that longs to be in relationship. Խոսում է մի Աստծո մասին, որը փափագում է հարաբերություն ունենալ քեզ հետ։ And it's no accident, I believe, that Եվ the ես writer համոզված եմ, որ սա սխալմունք չէ, would use this name for God when it speaks of God. որ հեղինակը օգտագործում է այս անունը, Աստծո այս բառը, երբ խոսում է մարդ արարածի ստեղծման մասին։ God wants human beings to know that He is creator and Lord Աստված of all. ուզում է իմանալ, որ նա արարիչն է եւ տերերի տերը։ He owns everything, Նա է տերը ամեն բանի, for He is its creator. քանի որ նա է արարիչը։ And human beings Եվ մարդ արարածները will one day
have to answer to him. Պիտի պատասխան տան իրեն։ Some people hate this idea. Որոշ մարդիկ սարսափում են այս գաղափարից, որ մենք հաշվետվու ենք But Աստծուն։ I want you to think of it this way. Բայց ուզում եմ մտածեք այս կերպ։ I think that the fact that God holds us accountable Այն փաստը, որ Աստված մենք հաշվետու ենք Աստծուն, and responsible for our deeds and our activities and our actions and our choices եւ որ մենք պատասխանատու ենք մեր արարքների, որոշումների եւ խոսքերի համար, it is actually a sign to us սա նշան է այն բանի, of just how special we are. խոսում է այն մասին, թե մենք որքան յուրահատուկ ենք իբրև Աստծո պատկերը կրողներ։ Consider this. Հաշվի առեք սա։ Does not the fact that I ultimately have to account for my choices and my decisions make my choices and decisions all that much more important? Այն փաստը, որ իմ արած որոշումների եւ գործողությունների համար ես հաշվետու եմ, միթե սա չի արժևորում իմ որոշումներն ու գործողությունները, միչը ավելի կարևոր չեն դառնում իմ որոշումներն ու գործողությունները ելնելով այն բանից, որ ես հաշվետու եմ դրանց յուրաքանչյուրի համար։ Holding us accountable doesn't mean that God's cruel. Մեզ հաշվետու լինելը Աստծուն չի նշանակում, որ Աստված դաժան է։ Holding us accountable means that God intrinsically values us as human beings. Հաշվետու լինելը նշանակում է, խոսում է այն մասին, որ Աստված արժևորում է մեզ յուրաքանչյուրիս անհատապես, And He իբրև considers մարդ every արարած։ decision that we make. Եվ նա հաշվի է առնում յուրաքանչյուր որոշում, որ ես եւ դու կայացնում ենք։ So this is the first of the big five. Սա հնգյակի առաջինն է, Created. Image. ստեղծված պատկերը։ You've been wonderful. We're going to break for lunch. Ընդմիջում ունենք ճաշի հիմա։ I know that I always know an audience when Yes. they're ready for lunch Ես միշտ գում եմ, երբ ռեստորանը պատրաստ է ճաշի։ because they start leaning forward. Արդեն սկսում են առաջ են բերել, Their eyelids get a little heavy, ակնագաբիչները ծանրանում են, starting to doze off a little bit, սկսում են անջատրել, and then their tummy starts to growl. հորիքներն էլ սկսում են ձայներ արձակնել։ It's time for me to quit. Ժամանակն է ընդմիջելու։ So I'll turn it over to Pastor Nicole. Խոսքը կտա ողջույն։ Լևինա Բադերի Դավիթ Տորոսյանը պրոֆեսորանը, Աղոտիկ Ջաշյան պրոֆեսորանը, ուրեմն աղոտքի փողոց վարը իշտնանք, մեր ջաշերը ներկերդենք և մեկ ժամ վերջ ետ այստեղ ուկան մեկ անցկսան, աղոտիկ։ Ոտքի վրա ելելի պարմանակ։ Շնորհակալ եմ երկու ողորմության համար, շնորհակալ ենք այս դասընթացի համար, փոխություն եք խնդրում, ինչպես կայք խնդրում եմ, որ դու ուղղես այն հացը, որ միասին պետք է վայելենք։ Հիշես աղքատները նրանց հետ երապից։ Հիսուսի անունով, ամեն։ Վստահ որ հարցումներ ծեր մտքի մեջ կան, ժամը 4-ին, երկրորդ սեշնը վերջականից ամենը վերջ հարցում 4-ին 4 հացկես հարցում պատասխան ժամանակ է։ We have questions and answer time at 4 and 4:30. I'm sure they have lots of questions. Ասված են են դերտակալը։